Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարի շրջանակներում այսօր փորձենք փոքրիկ հարցազրույց կազմակերպել Վելես իրավապաշտպան կազմակերպության նախագահ Մարինա Պողոսյանի հետ։ Բարև ձեզ Տիկին Պողոսյան։ Բարև ձեզ։ Փորձենք այսօր այս ձևաչափով աշխատել։ Կարևորը ոչ թե այս ձևաչափերի բովանդակության մեջ է, այլ հաղորդման այն հարցերի, որը այսօր մենք կքննարկենք եւ կփորձենք գոնե 1 ժամվա ընթացքում որոշակի հարցերի անդրադառնալ։ Տիկին Պողոսյան, այս 2 ամիսների ընթացքում արտակարգ դրություն, իրավական համակարգ, կարծես իրադարձությունները բավականին շատ են եւ ասելիքն է բավականին շատ, բայց կցանկանա հիմնականում անդրադառնանք իրավական համակարգում ձեր իսկ խոսքերով մատնանշված ամենաթողությանը, հատկապես դատախազություն, ոստիկանություն, քննչական կոմիտե, քննչական ծառայություն։ Ինչի մասին է խոսքը, այն որ ամենաթողությունն է, դուք դրա մասին խոսել եք դեռ հեղափոխությունից 2-3 օր անց, ես հիշում եմ, մենք այստեղ հաղորդում ունեցանք եւ դուք պահանջում էինք շատ արագ հապճեպ կատարել հայկական Նյուրնբերգյան դատավարություն։ Ես հիշում եմ այդ 3 օրից հետո հեղափոխությունից անմիջապես հետո։ Այնպես որ իրավական համակարգում գոյություն ունեցող այդ չփոփոխությունները, առաջ չգնալու այդ ամեն ինչը կա, բայց ինչն է հիմա ձեզ մտահոգում։ Ինչն է պատճառը, որ արդեն ձևակերպում եք այսպես ամենաթողություն Հայաստանում իրավական համակարգի հետ կապված։ Նախ անգամ եւս բարև բոլոր էքսպորտերին է բարևում եւ ցանկանում եմ բոլորին առողջ տեսնել, միևնույն ժամանակ բոլոր կորոնավիրուսով հիվանդներին, ծանոթ եւ անծանոթ բոլորը շուտապույտ ապաքինում եմ մաղթում, որովհետեւ բոլորը մեր քույրեր եղբայրներն են եւ չարախնդացողներին էլ խորհուրդ կտամ, որ մի փոքր իրենց զուսպ պահեն բոլոր իրենց գրառումների, որովհետեւ դա վերաբերում է թե միգուցե մեր վարչապետի ընտանիքին, բայց ես ավելի շատ ներկա եմ եղել, երբ որ դուք գիտեք, ինձ շատ մտերիմ մեր փաստաբաններից Ինեսա Պետրոսյանը, իր ընտանիքը այսօր գտնվում են հիվանդանոցում եւ ինձ համար անթույլատրելի էր, երբ մայիսի 8-ին դատական նիստի ժամանակ դատական նիստի մասնակիցները, մասնավորապես վերջինիս, չակերտավոր գոլեգա, չնայած դժվար է նման մարդկանց գոլեգա հաշվել, որովհետեւ Ինեսան բավականին պարկեշտ անձնավորություն է, գոլեգա փաստաբանները Լուսինե Սահակյանը եւ Երվանդ Վարուսյանը սկսել էին չարախնդալ եւ այս չարությունը Ինեսա Պետրոսյանին եւ առ այսօր նույնիսկ հարկ չեն համարել ներողություն խնդրել իրենց պիղծ կասկածների համար եւ բացի դրանից ասեմ որ ես ինչի եմ այստեղից սկսում որ այսօր սոցիալական ցանցերը մի ձևի ատելության խոսքով են ողողված սա ոչ միայն կորոնավիրուսին է վերաբերվում այլև ընդհանուր առմամբ այն process-ներին, որը մենք անցնում ենք։ Հա Մարի ջան, հեղափոխությունից 3 օր հետո էլ եմ այդտեղ եղել, հեղափոխությունից 3 տարի առաջ էլ եմ այդտեղ եղել, եւ գիտեք ցավը ինչու՞մն է, որ ըստ էության պահանջը չի փոխվում։ Իսկ պահանջը չփոխվելը դա չի նշանակում, որ կա ինքնահաստատման կամ ինչ որ պոպուլիզմի դեկլարատիվ արտահայտություններ անելու խնդիր, որտեղ գիտեք ի տարբերություն շատերի ես միշտ փաստերով եմ խոսել, այսօր էլ փաստերով, անուն ազգանուններով, դեպքերով։ Ես ցավ եմ ապրում, որ հեղափոխությունից էլ, հա, այսպես ասած անցավ 2 տարի եւ մենք արձանագրում ենք բացառապես նույն փաստերը, ինչ որ առաջ, բացառապես նույն ձեռագիրը, նույնիսկ ձեռքերը չի դողում երևի սրանց, որտեղ իրանց ձեռագիրը չի փոխվում, տենց լավ անեկդոտ կար, երևի իրանք դրանով շատ են զբաղվում եւ ձեռագրերը չի փոխվում, բացառապես նույն Երբ որ ես հիմա ռետրոսպեկտիվ հայացք եմ գցում, ասենք Դավիթ Սանասարյանի վերաբերյալ հա սարքված գործը եւ ին վերաբերյալ սարքված գործը, այսինքն այս բոլորը ունի մի հեղինակ ու մի քանի համահեղինակիկներ։ Ինչ եմ ասում, որովհետև չեմ ուզում քրեական գործի բունեության մեջ մտնեմ, որտեղ դատաքննությունը ուղղակի երեք Facebook-ում հրապարակումների տեսա, որ Դավիթ Սանասարյանի գործով փաստացի սկսել են դեպքը, ասենք, գործը հարուցվել է 2018 թե 19 թվականի իբրև գոյության ունեցած դեպքի առթիվ, բայց փորփրելը Դավիթ Սանասարյանի գույքի վերաբերյալ սկսել են 2013 թիվը, այո։ Հիմա նայեք, իմ վերաբերյալ նույն սարքողները նույնն են, որևէ մեկը չի փախեց երկրից սարքողներից։ Ես երբ որ այսպես զուգահեռ անցկացրեցի, ճիշտն ասած չգիտեի, լացեմ թե ծիծաղամ,
որովհետև իմ վերաբերյալ սարքված գործով երբ իբրև դեպքը 2015 թվականին էր տեղի ունեցել, սկսել էին ստուգել իմ գույքը 94 թվականից։ Երբ որ ասենք ես 1994 թվականին Նիվա Մագնիշի մեքենա եմ ձեռք բերել, ասենք, չգիտեմ։ Ուզում եմ ասեմ, նայեք, հիմա ես ընդհանրապես համեմատական եմ անցկացնում, որ պատկերացրեք, որ նույն մարդիկ, այսինքն նույն ձեռագիրն է, որովհետև եթե ձեռագիրը նույնը չի, մենք պետք է արձանագրենք, որ մեր իրավապահ համակարգում այդքան տհաս կա, կամ այդքան ապուշ կա, կամ այդքան անձեռնհաս մարդ կա, որին մենք մեր գրպանից աշխատավարձ ենք տալիս, դեռ երկու տարբերակ կա, կամ նույն սարքողներն են, կամ հին ու նոր ապուշներ, որովհետև որևէ կերպ չես կարող կապել, հա, այսինքն եւ սրանք գիտեք ինչի են հին սարքողներ, սրանք ունեն մի հատուկ մարդկանց ճնշելու, հոգեբանական ճնշումներ գործադրելու, պիղծ գործողություններ անելու մեխանիզմ, ես այսօր մեր հարցազրույցի հետագա, եթե ինչ-որ մեկը սկզբից մինչև վերջ լսի, հետագա մասում եւս կանդրադառնամ, որպեսզի ակնհայտ դառնա, որ այսօր մեր պետության մեջ, մեր ժողովրդավարական պետության մեջ գործում է նույն ճնշող KGB-ի մեխանիզմը, այսինքն նույնիսկ երևի դա արդեն KGB-ում էլ է այնքան հնացել, որտեղ սենց պրիմիտիվ, սողունային գործիքակազմ որևէ նորմալ երկրում չեն կարող օգտագործել, որևէ նորմալ իրավապահ համակարգում։ Եվ գիտեք հիմա ինչն է ցավը, եթե ես նախ անցյալ օրը հարցազրույց էի տալիս եւ բացառապես խոսելու եմ միայն ներկաներից, այլևս նախկին իշխանություններին մենք չենք, ես չեմ քննադատելու եւ իրենց մասին չեմ ասելու, որովհետեւ մեր ներկաները այնքան բացեր ունեն, որ հիմա մենք եկեք մերոնց, հա, բացերը վերացնենք, մեր սեփական աչքի մեջի գերանը տեսնենք, հետո նոր մյուս չոփերին անցնենք։ Եվ հիմա ամենացավալին գիտեք որն է, որ եթե առաջ նախկիններն են, մենք գիտենք, որ դրանք սրիկա ու հանցագործ են, ակնհայտ, ասենք գողից ու չգիտեմ ինչից, ինչ կարա սպասես, այն ինչ որ իրանք եղել են։ Հիմա հիբրիդներ են գործում, հիբրիդ են, սրանք իրար հետ խաչասերվել են, չգիտեմ ինչ հարաբերության մեջ են մտել, որ սրանք դառել են հիբրիդային, այսինքն առերևույթ իրենց ասած ճառերով, իրենց կեցվածքով, իրենց դիմակներով սրանք հեղափոխություն են, բայց ներքուս լրիվ նեխած, փդած հին ռեժիմի մնացորդներն են։ Եվ սա էլ ավելի մեր համար վտանգավոր է։ Եվ բացի դրանից, եթե հին ռեժիմի օրոք չկար թավիշ, այսինքն ինչ որ մարդիկ պատասխանատվություն են կրում, այդ ռեժիմի օրոք ով մեղավոր է, մենք այդ թավշով բարուր ենք անում, ասում ենք ոչինչ։ Այ մենք իր աշխատավարձը կբարձրացնենք, ինքը ավելի լավը կդառնա, ավելի լավը կաշխատի։ Այսինքն մենք գիտեք ոնց են գնում, այս սովետական մուլտիկ կա, Պաչտալոն Պեչկին, որ ասում է ես հեծանիվ չունեի, դրա համար այդպես ես հիմա հեծանիվ ունեմ։ Հիմա մենք փորձում ենք բոլոր ամբողջ իրավապահ համակարգին դատավորների մասնավորապես հեծանիվ առնենք, հետո հեծանիվ առնենք, հետո մեքենա կառնենք, հետո տուն կառնենք։ Այսինքն մենք այս մարդկանց ամեն օր ասում ենք ոչինչ, մենք գիտենք որ դու գող ես, մենք գիտենք որ դու կաշառակեր ես, մենք գիտենք որ դու անարդար ես, բայց բեր մենք քեզ փող տանք, որ դու փորձես արդար լինես։ Այսինքն մենք այս մարդկանց ի սկզբանե ես լինեի դատավորների տեղը շատ կվիրավորվեի, որովհետև մենք հետ հեղափոխական իշխանություն ենք, հետ հեղափոխական երկիր ենք, եւ այստեղ բոլոր են անձիկ, ովքեր մնացել են դատավոր, դռնապան, չգիտեմ, հավաքարար, չգիտեմ, մանավանդ այս էշելոնի մարդիկ, դրանք բոլորը գաղափարական մարդիկ պետք է լինեին։ Այսինքն չեն ուզում քիչ այդ աշխատավարձը, թող չաշխատեն դատավոր, թող աշխատեն, չգիտեմ, բանվոր։ Բայց հիմա դուրս է գալիս, որ մենք աուկցիոն ենք հանում այս մարդկանց, ասում ենք հիմա տեսեք, կամ դուք ու մենք աուկցիոնում միշտ պարտված ենք լինելու, եթե այս դատավորները միտված են շատ գումար աշխատելուն, տարբեր ձևերով, այսինքն իրենց գաղափարական հենքը ավելի ցածր է, քան ոնց որ ասում են կենցաղային իրենց խնդիրները լուծելու մոլուցքը։ Մենք ինչքան պետք է իրանց փող տանք, որ իրանք կաշառք չվերցնեն։ Այս եթե իրանք մի գործ, օրինակ ես գործեր գիտեմ, որ դատավորները 30-40 հազար կոնկրետ անուններով, ու հիմա մեկը չասի, «Բա եկեք հաղորդում տվեք հանցագործության մասին, ասենք այդ դատախազության այդ
բաները, չգիտեմ ինչ են դրանք կոչում, որովհետև այնքան հաղորդում ենք տվել, տեսել ենք, այո, գործ գիտենք, որ 30,000-ով կիլերին բաց թողեց Վերաքննիչ դատարանի դատավորը։ Հիմա այդ դատավորին մենք ինչքան պետք է աշխատավարձ տանք, որ ինքը գողություն ու չգիտեմ ինչություն չանի։ Ինչքան պետք է տանք։ Դրա համար մեր իրավապահ համակարգը այսօր այս վիճակում է։ Ու ես համամիջ եմ, երբ որ ասում են, այ մենք որ դրանց հանենք, էլ կադրեր չկար։ Այդ ոնց եղավ էս նեխած փդած դատավորները կադր էին, նեխած փդած բառից բուն իմաստով։ Մեկի կողքով ասում ես գխտումա խմածի հոտա գալի։ Կին դատավորի կողքով ասում ես այնց հոտա գալիս, ուզում ես միջնորդություն գրես դատական նիստին չմասնակցես, իհարկե բոլորին չի վերաբերում, բայց լիքն են։ Եվ դա գիտեք ինչ, այդ հոտը, որ իրանց վրա գալիս է, դա իրանց ներքին նեխածության հոտն է, նեխածության, որտեղ սրանք նորմալ մտածելակերպի տեր անձնավորություններ չեն։ Էլ եմ ասում, խոսքս բոլորին չի վերաբերում։ Բազմաթիվ երիտասարդ դատավորներ կան, որոնք շատ ավելի արդարամիտ են եւ կոռումպացված չեն։ Ինչ նախնդիրը։ Այս մեր իրավաբանական ֆակուլտետը որևէ բան չի տվել, վիպուսկնիկ չի տվել, չկա, հա, որովհետեւ մենք չենք ամեն նեխածներին պետքա բերենք, դրանցով կաշառակերներին բերենք, փող տանք, դրանցով յոլա գնանք, իսկ հետաքրքիր է, որ մեկը նման որոշում է ընդունում։ Մեզ հարցրել, օրինակ ինձ չի հարցրել, դու ուզում ես քո գրպանից ավել փող տաս, որ մենք տանենք այս դատավորին, որ 30,000-ով կիլեր է բաց թողում Վերաքննիչ դատարանի դատավորը, ենթադրենք։ Դու ուզում ես, որ մենք դրան մի քիչ ավելի շատ աշխատավարձ տանք, որ ինքը այդ 30,000-ը ենթադրենք չվերցնի։ Ինձ որևէ մեկը չի հարցրել, ես չեմ պատրաստում, ես ոչ մեկին էլ չեմ ուզում աշխատավարձ տամ։ Եթե այս դատավորների մեջ դատավորական քննություն հանձնելուց, որ նայում ես գրում են, ես փոքրուց, մանկուցս, բարուրից, ծննդատնից երազել եմ դատավոր լինեմ, բայց եթե երազել եք դատավոր լինել եւ այդտեղ եք ձեզ իրացված տեսնում, գնացեք քիչ աշխատավարձով ապրեք։ Եթե դուք 1 միլիոնով չեք կարողանում ապրեք, մարդիկ 40-50,000 դրամով ոնց են ապրում ու այդ կամ 90,000, 100,000-ից ու այդ 100,000-ից 120,000-ից հələ հարկեր են մուծում, որ ձերպես միլիոնանոցներին պային կլիմատել աուկցիոն անենք, տենանք ձեզ ով շատ կտա։ Ես դատավոր լինեի, ես նեղացած կլինեի։ Մարինա, այստեղ մի ճշտում, դուք փաստորեն ասում եք նախկինների մասին այլևս չեմ խոսելու եմ ներկաների մասին, բայց իրավական դաշտում նախկինները նույն ներկաներն են։ Հիմա իրանք հակել են ներկայի դիմակներ ու շորեր։ Այս կորոնավիրուսը լավ ա եղավ, այդ դիմակները հակնում են, էլ չես է ջոկում սրանք ով են, տակի դիմակները չի երևում։ Հիմա սրանք բոլորը ես նախկին ինչի նկատինում, այն մարդիկ ովքեր այսօր չկան գնացել են կամ ռեժիմը գոյություն չունի։ Բա մենք այս հիմա գոյություն ունեցող մեր կառավարությունից, մեր իշխանությունից մենք ենք ընտրել, առաջի անգամ որ մենք ընտրել ենք, մենք իրանցից այսօր պահանջելու եւ ուշադիր լսեք, ստանալու ունենք ու կասկածող չլինի, որ 100% մենք մերը ստանալու ենք, որովհետև մենք կռիվ չենք տվել, որ գանք այս նեխած, կոռումպացված դատախազություն, ՀՔԾ, ոստիկանություն ու դատարան։ Ես էլի եմ ասում, մի առանձին գործի շրջանակներում, հիմա ես ինչ ասեմ, կասեն ինքը անդադ դատախազի մասին ասում, այդ թող չանի չասեմ։ Ասենք կարող ենք խելոք իրա տեղը նստած է, այս առավոտից բիզարած իրան բզում եմ։ Շաբաթ երկու շաբթից բացում եմ մինչև շաբաթ օրը, դատախազություն, ոստիկանություն, ՀՔԾ-ացի իրար ձեռ բռնած այն կարգի ապօրինություններն անում, բա ում մասին գամ խոսան, գամ Սերժ Սարգսյանի մասին խոսան։ Սերժին ինչ-որ մեկը մերժեց, մենք մերժեցինք, գնաց ուղարկեցինք, հանգստի փեսային մատ ծղոտից աման առանք, ասենք դու կողնյայում նստի խոսա, քեզ էլ, չգիտեմ, ընդ կես լիտր բենզին գողանալու համար կորոշենք դատենք, թե չդատենք։ Այդ անցած թեմա է։ Ռոբերտ Քոչարյանց խոսամ, այդ մարդը Իզմիրլյան կենտրոնում որպես վերին արտիցորեն պարկած է, ինչից խոսամ դրանից ասեմ, ինչը, ասենք, եթե մենք հիմա անդրադառնանք այդ դեպքին, այսօր դուրս է գալիս, որ մեր երկրում ընդհանրապես իրականում ամեն ինչ խտրական բնույթ է կրում, շատ խտրական բնույթ է։ Այսինքն ոմանց պաշտպանված են, ոմանց պաշտպանում են, ոմանց ոչ։ Նկատի ունեք այս հիվանդության հետ կապված, եթե Ռոբերտ Քոչարյանին տեղափոխել են։ Մասին չեմ խոսա, ոմանց փախցնում են, ոմանց են փախցնում, արտակարգ դրության պայմաններում ինչպես են հատում սահմանը։ Շատ հանգիստ, օրինակ մենք հիմա դեպք ունենք, որ Վճռաբեկ դատարանը դատական ակտով 9 տարի 9 ամիս
դատապարտ, այսինքն 13 տարի եւ չկրած պատիժը 9 տարի 9 ամիս արգելանքի տակ վերցնելու դատական ակտ հրապարակեց Վարդան Անտոնյան կար, շատ եմ խոսացել, ով Ախթալայի կամրջի վրա կրակել էր Վահագ Աբգարյանի մեքենայի վրա, Վահագ Աբգարյանի կյանքից զրկելու ակնհայտ միտումով եւ շատ հետաքրքիր է, որ Սերժի ժամանակվա դատարանը 13 տարի դատապարտել էր Նիկոլ Փաշինյանի ժամանակվա վերաքննիչ դատարանը, ասել էր, այս մարդը գիտեք ինչ, Պուտու ժամանակվանից շատ է սիրել խաղալ մանկապարտեզ, բայց որ չի գնացել, լավ չեն ապրել, պլաստմասի ձենք չունեցել, հետո այդ ձենքը քեթին քթել, ասել վայ գնամ Ախթալայի մոստի վրա կրակեմ, մարդ վախացնեմ։ Ես սա գիտեք ինչ լուրջ չեմ եկար ասել, որտեղ այս կարգի անասնություն ես չեմ տեսել։ Ու այս դատավորին ես իմ ջեբից փող տա։ Վճռաբեկ դատարանի 9 տարի 9 ամիսը կայացրեց, Վարդան Անտոնյանը սարերով փախավ։ Հիմա եթե ես գիտեմ, որ սարերով փախել է, բնականաբար մենակ ես չգիտեմ, անցել է Վրաստան, որի մասին իդեպ մենք Վրաստանի ԱԱԾ նկարով ամեն ինչու լավ գործ ենք տվել։ Իրա վրա էլ, Վարդան Փիրուզյանի էլ, ճանապարհողի էլ, դիմավորողի էլ, բոլորին։ Այստեղ իրան խոստացողի էլ, որ ասել է գնա 3 ամիս հետո լավ կլինի։ Ասեմ, որ եթե Վարդան Անտոնյանը նայելու է, լավ չի լինելու, քեզ խաբել են, ավելի լավ է շուտ հետ գաս հանձնվես։ Վահագն Աբգարյանի գործի հետ կապված Մարինա, ես գիտեմ, որ ընտանիքի հանդեպ ինչ-որ սպառնալիքներ են լինում, հա։ Սրան փախցրեցին, որովհետև ինչի փախցրեցին Վրաստան։ Այս մարդը կամովի չի փախել, որովհետև այս մարդը ակնհայտ հասկանալով թե իրան ինչ է սպասվում, ինքը ընդամենը կարող էր պատմել պետական պաշտոնյա այն պատվիրատուների մասին, օլիգարխ ախպեր են պատվիրատուի մասին, ովքեր որ իրան այդ պատվերները տվել են եւ ֆինանսավորել են ժամանակին։ Դրա համար իրան փախցրեցին։ Հիմա ինձ մի բան ասեք, Մարի ջան, այս մեր պետության սահմանները փակ կարգավիճակում մենք այսօր քանի փախած ունենք ու դուք ասում եք, որ սա կատարվում է առանց ԱԱԾ-ի ենթադրաբար, դատախազության, ՀՔԾ-ի, ոստիկանության, հա, առանց իրանց է կատարվում։ Մենակ այդ երկու պաշտպանն են, Լուսինենք են փախցնում իրանց պաշտպանյալներ, կարող է իրանք շատ ուզենան, այո, փաստաբանեն չուզենա իր պաշտպանյալը նստի, բայց այդ փախցնելու համար ինքը ինչ-որ մեկ է համագործակցի, չէ՞։ Մեկը համագործակցի, այսինքն այս սահման փակ վիճակում են մեր երկրի սահմանները։ Եթե մենք այսօր կարողանում ենք Վարդան Անտոնյան փախցնել սահմանով, ուրեմն նույն ձևի կարող ենք Իսլամ Իսմայիլով ներս բերենք սահմանով։ Այսինքն ես այդտեղ ոչ միայն առանձին դեպքի մասին եմ խոսում։ Եթե այսօր մարդը կարողանա Վրաստանի սահմանը հատի սարերով անցնի, չէ՞, այսինքն մեր սահմանը այդքան վատ է, այս ԱԱԾ կոչվածը, որ սրա նրա հետևից կարան գնեն կամերով շղ-չղ կանեն, Դավիթ Սանասարյանի մնացել է նայն թե 2013 թվինիշ ներգնաշորա հակած եղել ինքը կամ բան, այ դրա փոխարեն ավելի լավ է, սարերը լավ պայն, որտեղ սարերից եթե Վարդան Անտոնյանը գնում է, Իսմայիլովն էլ գալիս է, պատերազմող երկիր ենք։ Հիմա նախկիններից ինչ խոսան, կարող է Սերժն է գնացել այսօր սահմանապահ աշխատում, կարող է Սերժ Սարգսյանն է ԱԱԾ-ի պետը, եթե նախկինների մնացորդներ, թերմացքներ այսօր կան, այդ ես չեմ բերել, ոնց այս իշխանությունը բերել է, թողնեն ուպակով կան, տանիքցի բանը, աղբար կղը, ու լավ ուպակով կանեն, կամ տանեն հողի մեջ թաղեն, այս հրա մասին է խոսքը, իսկ ինչ ասեցիք Վահագ Աբգարյանի ընտանիքի նկատմամբ ճնշումներ, այո, սա էլ նորություն չի, այն ինչ որ կատարվում է, դրա համար խոսքի սկզբում ասեցի, որ այսօր մեր երկրում գործում է մի հատ ինչ որ մհոջա, պատժիչ, ջոկատա, ով են սրանք, ես չգիտեմ։ Դուք պատկերացնում եք փետրվարի 25-ին մենք բազմիցս խոսացել ենք, որ Վահագ Աբգարյանի վերաբերյալ Կալանավայրումն ու Բարաշենքը ԿՀ-ում եղել էր մահափորձ, որի վերաբերյալ 10 օր շարունակ հատուկ քննչական ծառայությունը լայախ չարեց գործառույթի։ Ընդհանրապես իրանք գնացել էին, չգիտեմ, երևի Արշավ էին գնացել իրանք բոլորը, կամ չգիտեմ որտեղ էին, որ սարերում էին, չեմ իմանում, իրանք գործ չհարուցեցին։ Եվ մենակ մարտի 6-ին, երբ Արտուր Սաքուցը դրա մասին բարձրաձայնեց, դուք պատկերացնում եք, դեպքը եղել է, բոլոր լրատվամիջոցները գրել են, քրեակատարողական ծառայության կայքը գրում է, ՀՔԾ-ն քնած է, բառից բուն իմաստով, ինչի է քնած, որտեղ Վահագ Աբգարյանը իրանց համար անհաճո ֆիգուրա, որին իրանք օր առաջ ուրախ կլինեն, որպեսզի վերացնեն,
չեմ ուզում հիմա մեղք վերցնեմ, բայց չեմ բացառում, որ նույնիսկ օժանդակ են, որպեսի վերաս, չեմ բացառում, կամ օժանդակ են եւ երկրից փախցնեն այն մարդկանց, ովքեր կոժանդակ են Վահագ Աբգարյանի մանալու։ Ու հիմա դուք պատկերացնեք ՀԿՑ-ն 10 օր հետո քրեական գործահարություն, 10 օր առաջ եղած մահափորձի վերաբերյալ մարտի 6-ին եւ մայիսի 26-ին, չէ 22-ին մեկ էլ պատկերացնեք Արշավից հետ են գալի ՀԿՑ-ն, այդ որ գնացել էին։ Ու ՀԿՑ քննիչը զանգում է, ասում է՝ «Ուր է Վահագ Աբգարյանը»։ Հողանա Գեսրյան հարցնեմ, լսի, պարոն Մանանձյան, իսկ ուր է Վահագի Արնոտ շորերը քրեակատարողական հիմնարկից, օրինակ այդ հարցին շատ ա ուզում։ Ուր է։ Իսկ ուր է տեղազնությունը, որ դու արել ես տենաս ով է եւ այլն եւ այլն։ Դու զանգում կանչում ես շուտ թող գա։ Էդ է պարագայում, լսեք։ Երբ որ ես ասում հարգելիս Վահագ Աբգարյանը այսօր Վահագ Աբգարյանի փաստաբան Ինեսա Պետրոսյանը կորոնավիրուսով հիվանդ է, Վահագ Աբգարյանն շաքարախտ ունի։ Ձեր պատճառով Մանանձյան քո Սասուն Խաչատրյանի, չգիտեմ, քրեակատարողական ծառայության պետի Դեն Արտուր Դավթյանը նա երևի թե կազմակերպիչների մեջ գնա առերևույթ դրա համար դրա անունը չեմ տալի։ Դու ես 2-3 ամիսա ուր էիր ընկեր ջան։ Կին էլ չես որ ասեմ դեկրետ էիր գնացել, տղամարդ ես ֆիզարցակուց չես կարող գնալ։ Ինչ եղավ որ դու հիմա ես կանչում եւ ուզում ես իմանաս ուրա մի մարդու, որ ինքն մեկուսացված է։ Նույնիսկ կորոնավիրուսի, ահա, ասում եմ, ոչինչ, թող կորոնավիրուսով գա։ Այսինքն քո համար ոչինչ, բայց մնացած ժողովրդի համար որ կարող է վարակվել։ Եվ բնականաբար Վահագ Աբգարյանը երբեք փախած չի եղել, ի տարբերություն Լուսինե եւ Երվանդյան Սահակյանների, Պաշտպան Վարդան Անտոնյանի, Մայրա Պետյանների ու մնացած փախուստի ու պատվալներում տաղկված մարդկանց, տեսնելով որ Վահագ Աբգարյանը փախած չի եւ ինքնամեկուսացված է, դուք պատկերացնեք քննիչ Մանանձյանը այս տարվա մայիսի 27-ին ծանոթագիր ուղարկում Վահագ Աբգարյանի քրոջը Ռուզաննա Աբգարյանին եւ ասում է որ այդ գործով գա ցուցմունք տա։ Հիմա ուզում եմ հարցնեմ, այն սոսը լավ հաղորդում ուներ, ասում էր դուք դեբիլ եք, թե չեմ կարող այնտեղ հայոյան կա։ Հիմա ուզում իմանամ սրանք դեբիլ են, թե եթե չգիտեն ինչի մասին է խոսքը, կարան նայեն ինտերնետում կա։ Վահագ Աբգարյանի քույրը Վահագի դեպքը եղել է ոչ թե Չարենց փողոցի վրա, Վաղարշան 13 հասցեում, այլ եղել է քրեակատարողական փակ հիմնարկում, գիտեք այդ հիմնարկը ոնց է փակսել, բանալի կա փակում է, փակ է այդ հիմնարկը։ Այսինքն Վահագ Աբգարյանի քույրն էլ կին է, տղամարդ էլ չի, որ ընդեղ ասեմ նստած լինի, լավագույն դեպքում կարող է Աբովյան քրեակատարողական հիմնարկում նստի։ Այդ պահին այդ մարդին ասում են բոր շեփելուց ա եղել, կամ երեխեքին քնացնելուց ա եղել։ Նա Բերթում, սա իրանց տանը։ Սա երևի այս Մանանձյան երևի տեղյակ չի, ես չգիտեմ, չեմ ուզում էլի հանեմ ասեմ թե վկան ով է, ասենք կարդա, թե վկան ով կարա լինի Հայաստանի Հանրապետություն, այն մարդը որ անմիջական տեղեկություններ ունի եւ եղել է դեպքի վայրում։ Հիմա Վահագ Աբգարյանի քուր Ռուզաննա Աբգարյանը գնան դե պատմի թե ժամի ոնց էր տոլմա փաթաթու, կարող է բանա փորձի փոխանակում այնտեղ, ուզում է ինքն է սովորի։ Ինչ եւ սա ես sense ասում եմ, բայց դուք պատկերացնեք պետական միջոցները ուզում ծախսի այդ Մանանձյանը, որպեսզի Ռուզաննա Աբգարյանին Ալավերդիից բերի Երևան, այդ այն դեպքում որ նա այնտեղ գրել է օգտվում եմ սահմանադրական իրավունքից, որևէ տեղեկություն չունեմ, դեպքի ժամանակ ես գտնվել եմ Ալավերդիում։ Վկա չի կարող լինել։ Բայց ո՞նց կարա վկանը սա գիտեք ինչ է, սա ճնշում է։ Վահագարի թե չէ հիմա բոլորին կկանչենք, դու լավ է Մանանձյան այդքան կաս որ դու բոլորին կանչես։ Մեր հիմա ձեզ է պետք կանչել։ Այ հիմա պետք է հասկանալ ՀԿՑ-ն իմ ձեր մեր փողերով ինչ իրավունք ունի ոստիկանը ուղարկում։ Այսինքն սրանք պետական միջոցների վատնում է։ Այդ դատախազություն կոչված օբյեկտում պետական շահերի պաշտպանությամբ զբաղվող կա թե չկա։ Սա ես որպես իրավապաշտպան գնահատում եմ։ Ճնշում Վահագ Աբգարյանի, տեսան չեն կարում սպանեն, մի քանի անգամ դուրսը փորձեցին, հետո Բերթում փորձեցին, հիմա սկսել են ընտանիքի, գիտեք ամեն դեպքում կանանց վրա
կին անդամների, իքական սեռի ներկայացուցիչների վրա ճնշում գործադրել հոգեբանական։ Բնականաբար, մենք սա բարձրաձայնելու ենք աշխարհի բոլոր իրավապաշտպան կառույցներում, որ եթե Սերժի ժամանակ կար այդ ճնշումները, հիմա ինչ-որ մանանդյաններ հարկատուների փողերը օգտագործելով, իրանց կայֆերով, զանգել եմ ասում եմ, պարոն Մանանդյան, այս մարդը իրա տանն ա եղել, ինչ կա որ կանչում ես, ասում եմ քեզ պիտի ասեմ, հա պիտի ասես, որովհետև դու այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացու փողով ես կայֆավատելնում, քո ճնշումը, չգիտեմ ում թելադրանքով, իհարկե մենք Մանանդյանի վրա ենք հաղորդում վաղ առավոտյան ներկայացրել եմ իդեպ երեք արդեն կներեք, այնքան շատ այդ, որպիսի ազգային անվտանգության ծառայությունը հասկանա, այս մարդուն դրել ենք հատուկ քննչական ծառայությունում քննիչ, ոչ թե իրա ցանկությամբ մարդ ճնշող, դու ինչ գործ ունես խալխի քրոջ հետ, ինչ գործ ունես խալխի կնոջ հետ, որը որևէ կերպ չի առնչում, դու փոխանակ բագնան ու բարաշենի պետի կնոջը կանչի, քիչ ես բերման որոշում կայացնում Մանանդյա, թե կիշկա տանկա, բագնան նրա քրոջը կանչի, նրա աղջկան կանչի հարցակնի, սա նույն ձեռագիրն է, ես հիմա անընդմեջ համեմատականներ եմ անցկացնելու, երբ որ մենք կոշտ քրեակատարողական հիմնարկում ունենք անձնավորություն պահվող, որը դեռ 2 տարի շարունակաբար հաղորդում էր տվել, որ Անուբախ Համբարյանի որդին իր վրա ճնշումներ ա գործադրում, իդեպ նորից Վահագ Աբգարյանի գործով, որպեսզի վերջինս ցուցմունք տա, եւ երբ որ նա չի համաձայնվել, Անուբախ Համբարյանիկը նրան նշանածին ա Վանաձորում կանչել մատղաշ աղջկան հարցաքննության։ Հիմա դե տեսեք, նույն ձեռագիրը չի, բա ինչա։ Ես անընդհատ սա գիտեք ինչ ես փաստերով եմ անցկացնում, փաստերով համեմատական եմ անցկացնում, այսինքն սրանք այնքան են տաղծվել, որ գիտեն, որ ամեն դեպքում մեր մշակույթի մեջ մի փոքր մանավանդ շրջաններում, հա, շատ, ասենք մենք հա, որ կարանք առավոտից իրիկուն դատախազություններում, քննչականներում գնանք, մենանք իրանք փախնեն ընդեղից, աշխատողները փախնեն, բայց մեր մոտ ընդունված չի էլի, որ կնոջը վերցնեն անիմաստ տեղը ալավերդից բերեն ստեղ, ուզում եմ հասկանամ, ինչն է խնդիրը, ու հիմա էլ համեմատական անցկացնեմ, դուք հիշում եք այն Հասմիկ Սարգսյան կար, որ 10,000 դրամի գողության համար, նույն ՀԿՑ-ն երբ որ գործը քննում էր, իդեպ իրանց քննության արդյունքը ամեն դեպքում բողոքարկվել է։ Մենք ասում ենք, ոստիկանության դեռագիրն էլ էր կարծես թե նույն այդ կանոնով ճնշումը, այո, բայց իրանք հիմա գիտեն, որ ղալլատ կանեն, այդ կանոնը կտան ճակատին լուբոյ քննիչել, թող փորձի մի հատ կնոջ, այն ժամանակ հիշում եք այդ ամեն ինչ արել են, ու երբ որ մենք ասում ենք այդ կինը գումար չունի, միգուցե դուք ՀԿՑ, դուք հա բան անեք ոստիկանությունը բերի Սյունիքից, ասում ենք փող չունենք, որտեվ իրանց պետք չէ։ Հիմա Վահագ Աբգարյանի քրոջը բերելու համար փող ունեն, Մարի ջան, ես ուզում եմ ասեմ, որ դատախազություն, ՀԿՑ, ոստիկանություն Հիմա այդ ՀԿՑ քննիչը ոստիկանությանը գրում է, ոստիկանության աշխատողը Երեք Թումանյանի բաժնի աշխատակից գնացել է այնտեղ։ Խոսած հիմա այդ տղան ինչ անի։ Պաստավկային անում այդ մարդկանց հասկացած, ոստիկանին է բրթում առաջի գից, բայց մեկը հարցնի, լսի, այդ թուղթն ու գրիչը Մանանդյան քու ձեռը չեն տվել, որ դու ում ուզենաս բերես, դու ով ես։ Գնա քո ընտանիքին բեր։ Գնա հիմա, մենք էլ հիմա ուզում ենք հաղորդում տանք, ասենք մի հատ քո կնոջը բերեն Բերման ենթարկեն, հարցնենք, կնոջը հարցնենք, ասենք ինչի է ինքը Վահագ Աբգարյանի քրոջը բերման ենթարկում։ Նույն փսիխոլոգիան է, բնականաբար Մանանդյանի կինը չգիտի, Վահագ Աբգարյանի քույրը չգիտի, թե Բերթում ով խփեց։ Այ, եթե ուզում են իմանան, այդ Մանանդյանը շատ լավ կլիներ, որ քրեակատարողական ծառայության պետին կանչեր, արդարադատության նախարարին կանչեր։ Բայց հարցներ, ասել ընկերներ ջան, դուք եք գրել, մենք չենք գրել ձեր կայքում, որ սա պատվեր ա եղել դրսից։ ԱԱՑ-ին կանչեր, ասել Ժորժ ջան, ԱԱՑ։ Ոնց եղավ որ դրսից պատվեր եղավ։ Հիմա Վահագ Աբգարյանի քրոջը կանչում են, կարող է բանն է, Բելա Մաֆիանը իր միջոցով է պատվերը իրականացել։ Գոնե այդ աղջիկը մի անգամ քրեակատարողական հիմնարկում կարած ելներ, ասեն ինքն է գնացել այդ պատվերը փողը տվել Բերքի պետին ու հսկիչին եւ այլն եւ այլն։ Հիմա դուք պատկերացնում եք ու երբ որ ասում են փող չկա, փող չունենք, մենք աշխատավարձ ծրանը
Է բա որ մեր փողերը sense ձեր կայֆերով ծախսեն մանանդյանները, մենք փող չենք ունենա։ Բացի դրանից, այս նույն գործի շրջանակներից ես էլ եմ ասել փաստերով։ Պարզվում է մենք գլխավոր դատախազությունում ունենք մի հատ sense խավոր սանիկական բրիգադ ունենք, չէ՞, այնտեղ որ Արտուր Դավթյան его սանիկի մի հատ սանիկ ունի, որին Լոռու մարզի դատախազն էր բերել է իր փեշին բուլավկով կպցրել է, եթե մեկը խնդիր ունի, թող ժողովուրդ օրաթերթը բացի եւ կարդա նրա առաջ քաջագործությունները։ Իդեպ այդ սանիկը Լոռու մարզից է, այսինքն էլի գալիս է հատվում է նույն Վահագ Աբգարյանի գործի հետ։ Դուք պատկերացնում եք այդ դատախազը, որ հիմա չգիտեմ ինչ վարչության պետ է աշխատում այդ Մարտիրոսյանը, որ Արտուր Դավթյանի սանիկն է, նորից եմ նշում, իսկ Արտուր Դավթյանը մենք ակնհայտ գիտենք, որ մեծ հետաքրքրություն ունի Վահագ Աբգարյանին սպանելու մտադրությունը թողնելու, որ իրագործեն, որ ինքն օլիգարխը Ալավերդի սեփականաշնոր է։ Թե որ օլիգարխի մասին այս խոստացել եմ, մենք փաստերի մահավաքում ենք, բայց մենք դե գիտենք ում մասին է խոսքը։ Իրանց ֆինանսավորող օլիգարխի մասին է խոսքը։ Ու պատկերացնում եք, այս Մարտիրոսյանը, որ Լոռու մարզից քոչել է ստեղ դարել Արտուր Դավթյանի սանիկը, կարգադրություն է իջացնում ոստիկանության, որ գնացեք Վահագ Աբգարյանին ձերբակալել։ Դե ես հիմա ուզում եմ հասկանամ, սրանք ապուշ են, թե չգիտեմ, որովհետև Այսինքն Մարինա դուք ամենուր եք այդ կապն եք ուզում բերել ՀՔԾ, ոստիկանություն, դատախազություն։ Նայեք ասեմ, ուղղակի հիմա այս գործով ենք զբաղվում, սրանով կա։ Գնանք Դավիթ Սանասարյանի գործով զբաղվենք, այնտեղ ենք տեսնելու։ Հիմա ինչ կապ ունի։ Կապը ես ակնհայտ ցույց եմ տալ, այսինքն Մանանձյան ասեցի իր արած ապօրինությունը փաստը բերեցի, որ այս կինը ապրում է։ Այս ինչ տեղը Վահագ եղել է Նուբարաշենում։ Թե Վահագի վրա հարձակվել են, չեն հարձակվել, A կետում ապրող կինը չի կարող մնա B կետում մոտարապես 330 կիլոմետր կամ 220 կիլոմետր հեռավորության վրա ինչա կատարվել։ Այդ մեկ, փաստեցի։ Հիմա ասում ենք դատախազությանը։ Պատկերացնում եք, այդ դատախազ Մարտիրոսյանը երևի թե փոքրուց երազել է դառնա հարկադիր կատարող կամ բան, կամ չգիտեմ դատական ակտ մեկնաբան, կամ չգիտեմ ինքը ինչա երազել։ Մի հատ մի օր իրան կանչեք, հարցրեք իր մանկական երազանք ասի, էդ էլ տանք պրծնենք։ Ինքը ոստիկանությանը ուղարկում է Վահագ Աբգարյանից տուն, այսինքն սրանք զուգահեռաբար աշխատում են, ՀԿՑ-ն քրոջ հետևից է ուղարկում։ Սա եղբոր, որ ձերբակալեն։ Սա չգիտեմ, սա անձեռն հասա, սա տգետ է։ Ոնց որ մի 500 տարվա դատախազ քննիչ է աշխատել։ Չի իմանում, որ ձերբակալումը լինում է զուտ դատական ակտով։ Թե սա դատական ակտի մեկնաբան է, ոնց որ մի հոգի ունենք, Գնդաբեդ Ռուպեն Խալապյան քրեակատարողական ծառայության եսին ինչ։ Սրանք դուք պատկերացնում եք, սա արդարադատությանը խոչընդոտել է։ Այսինքն այսօր Մարտիրոսյանը, Արտուր Դավթյանի սանիկը ինքը իրան դրել է դատարանի տեղ, այսինքն սրանց երբ դիմենք ենք դատարան Մարտիրոսյան, տենց են բողոքներ գերու, պարոն դատարան Մարտիրոսյան եղել։ Թե հարկադիր, լավը ալիմենտի բռնագանձման պահանջները ինքը չի գրում ոստիկաններին, որ գնացեք այդ ալիմենտը ստացեք։ Ես հիմա ուզում հասկանամ, այս խեղ կատակությունը մեր հաշվին, մինչև երբ բնականաբար այդ Մարտիրոսյանի վրա եւս հաղորդում է գնացել հանցագործության մասին, ԱԱԾ եւ բոլոր մնացած մարմինները։ Այս հաղորդումները ինչ կլինեն կասկածելի է բնականաբար։ Ձեր ասածով այս ամենաթողության հետևանքները եւ վտանգները ո՞րն են լինելու։ Չէ՞ որ դուք մտահոգված եք, որ խոսում եք այդ ամենի մասին, ունեք ինչ որ կանխազգացում, կանխատեսումներ։ Դուք կոնկրետ գործով թե գլոբալի նկատի։ Գլոբալ եմ խոսում, որովհետև միայն այս գործի հետ կապված, եթե մյուս գործերին էլ անդրադառնան, գրեթե ձեր ասելով նույն պատկերն է, նույն ձեռագիրը։ Սա ընդհանրապես անպատժելիություն է, տոտալ, թավշյա անպատժելիության մթնոլորտ է, որը բերել է Շուշա թղթյա ամենաթողության։ Շուշա թղթյա ամենաթողության, որը մենք բոլորս մեր մաշկի վրա զգալու ենք, բայց վատ լուր ունեմ դրանց համար չենք թողնելու։ Մի հարցից էլ կուզենամ խոսամ ու վերջում ամփոփեք։ Պատկերացրեք այս շաբաթվա մեջ մեկ այլ ինձ համար ուշագրավ եւ դատախազության կեղտոտ գործելակերպի ապացույց եւս եղավ, եթե հետևորդների հիշում են, ընդամենը մեկ շաբաթ առաջ ժողովուրդ օրաթերթի հյուրն էի, որտեղ մեծ ողջևորությամբ ասեցի, որ
Facebook-յան սոցիալական ցանցում հայհոյանքներ, սեռական Ատելության մասին է խոսքը։ Այո, որ մենք հաղթանակ կրեցինք դատարանում, Տաթևիկ Գրիգորյանը, դատավոր, կենտրոնի դատավոր Տաթևիկ Գրիգորյանը, մեր բողոքը բավարարեց, երբ որ մենք բողոքել ենք դատախազության դեմ, որ մեր տված հաղորդման հիման վրա քրեական գործ չէր հարուցել։ Ես մի փոքր փորձեմ մանրամասնել։ Պատկերացրեք, այդ հաղորդումը մեր կողմից տրվել էր աննախադեպ պիղծ գրառման հիման վրա։ Շուրջ մոտավորապես 2 տարի, շուրջ տարի ու կեսից ավել է, տարբեր տեղերից ես ստանում եմ սպառնալիքներ, ոտեր այդ կջարդենք, այս կանենք, եւ այդ սպառնալիքները ի վերջո դուք տեսնում եք, որ դառնում է իրական շարունակաբար արդեն ապրիլի 26-ից անցյալ տարի առ այսօր 8 դեպքով իմ մեքենան են ուզել վնասեն։ Բայց հենց այստեղ գույքային վնասի խնդիրը չի։ Այսինքն ձեր մեքենայի անիվները, որ շարունակում են նորից այդպես իջեցնել, ծակել, ահաբեկում, չէ, ճղում են, դանակով են ճղում։ Արդեն դանակով են։ Ու մենք մոտարապես գիտենք ով է, բայց ոստիկանությունը նույնիսկ էլ չեմ դիմում, ուղղակի փաստում, որտեղ ոստիկանություն թիվնի որ դիմես, ասենք, ում դիմեմ։ Այդ առանձին թեմա չէ։ Դուք պատկերացրեք, որ սոցիալական ցանցերում, որը այսօր հանրությունն է եւ հասարակությունն է, իմ ոչ թե մարդի իր էջում, որ ասեն ինչ ես մտել, այլ իմ էջում, իմ գրառումների տակ մի պղծերի, սրբապղծերի խմբավորում, կոնկրետ անուններով եւ fake չեն, այն կարգի սեռական բնույթների հայոյանքներ են տեղադրել, որ դրանք ես էլի եմ ասում, եթե այդքան վատը չլիներ, ես այսօր ուղղակի եթերից ցույց կտայի, որ մարդիկ հասկանան, թե ով է մեր երկրի դատախազը եւ ով է մեր երկրի դատախազությունը եւ ում մենք գումար տալիս։ Այդ ամենը եւ սպառնալիքներ եւ աննկարագրելի հայոյանքներ, այսինքն իրականում եմ ասում։ Բայց քանի որ մեր դատախազության ղեկավարությունը եւ մեր դատախազության աշխատակիցները սեռականաքֆուրամոլեր են, երևի շատ են սիրում, եւ դա ունի իր բացատրությունը, այն մարդիկ, ովքեր իրենց սեռական կյանքը չեն կարող իրացնել, մենակ հայոյանքներ կարդալով երևի բավարարվում են, ես չգիտեմ։ Որոշեցին, որ դա շատ իրավաչափ է, երբ տղամարդիկ կարող են ինչ-որ մի տղամարդու կամ թեկուզ կնոջը նման կեղտոտ սեռական հայոյանքներ հնչեցնել։ Մեր նպատակը նա էր, որպեսզի Facebook-ը մաքրենք այս աղբից, եւ եթե նույնիսկ կա պոլեմիկա, ապա պոլեմիկան լիներ կուլտուրայի սահմաններում, առանց սեռական բնույթի վիրավորանքներ, առանց անձնական բնույթի վիրավորանքներ հասցնելու եւ սեռական բնույթի վիրավորանքներ հասցնելը, որը բնականաբար կարող է եւ քրեածին լինի, այսինքն սա կարող է բերի այլ հանցագործությունների։ Մենք որոշել ենք, որ հաղորդում տանք եւ ստեղծվի խուլիգանության նախադեպը, որը կլինի զսպաշապիկ սոցիալական ցանցերում դրսում իրանց չիրացված Այն որ ասում են գարաժի հետևը վախից բուլկի կերած իրանց թաղում կուզեկուզ մանեկած եւ պատվերով փողով հայոյանքներ գրողների համար որտեղ մենք նման նախադեպ ունեցել ենք Մարի ջան հոկտեմբեր ամսին մենք կոմենտով միայն շահել էինք գործ եւ դրանից հետո հավատացեք այդ կեղտոտ կոմենտներն ավարտվեց այն ինչի բայց պատկերացեք որ դատախազությունը գտա որ շատ իրավաչափ է եւ շատ գովելի է հայոյանքներ տալը Մենք դա բողոքարկեցինք Առաջացյանի դատարան եւ Տաթևիկ Գրիգորյանը բավարարեց մեր բողոքը, դրա մասին մենք խոսացինք, որ սա կարող է լինի նախադեպ, սա կարող է համացանցը մաքրի աղբից, բայց այստեղ ունենք մի մեծ բայց, քանի որ այդ հայոյանք տվողները, դրանք ինքնուրույն գործող միավորներ չեն, դրանց մի մասը իրավապահ համակարգից է ֆինանսավորվում, մի մասը տարբեր այլ անձանց միջոցով է ֆինանսավորվում Ապա բնականաբար դատախազությունը իդեմս կին դատախազի Լ Մարկոսյանի ճիշտ ասած նկարին որ նայեցի հասկացա թե վերջինս ինչի է բողոքարկել եւ գտնում որ դա նորմալ է իրա գիտեք այդ տխուր աչքերին նայելով հասկացա որ գոնե այդ հայոյանքները վերջինիս համար լույս է թունելի վերջում նա որոշել է վերաքնիչ բողոք են տարել որպեսզի չպարզվեն այդ հայոյանք տվող անձիկ եւ քրեական պատասխանատվություն չկրեն Որին ի պատասխան թույլ տվեք ուղակի եթերից օգտվելով գիտեմ որ դատախազը հիմա քրտնած նստած լսում է իմ ասածը ես ցանկանում եմ եւ բնականաբար մենք առարկություններ գրելու ենք բնականաբար մենք հաղթելու ենք մենք հենց դատախազությանը պարտված բար չունենք բայց դատախազության աշխատակիցներին ընդհանրապես ցանկանում են որպեսզի այն կեղտոտ սեռական բնույթի հայոյանքները որ գրված է ամեն օր իրենց կանայք իրենց աղջիկները եւ իրենց մայրերը գործողությունների տեսքով վայելեն
Եվ երևի թե եթե չեն կարողանում բնական գործողություններով վայելեն, կարող են կարդան եւ այդ հաճույքը ստանան։ Փաստացի դատախազական համայնքում, ընտանիքների համայնքում հայոյանքները դա ընդունված է։ Մանավանդ Լ. Մարկոսյան կոչվող ինչ-որ մի արարած, որ դատախազությունում աշխատում, որը սեռական առանձնահատկություններով իքական սեռա, միայն սեռական երևի առանձնահատկություններով գտել է, որ նման կեղտոտ հայոյանքները, դուք պատկերացնեք Մարի ջան, Facebook-ում այդ հայոյանքները, եթե փողոցում մեկը հայոյանքները լսի 10 հոգի, 5 հոգի, 50 կամ 100 հոգի, Facebook-ում դա 20, 30, 40, 50 հազար մարդ կարող է դա նայի, դա կարող է անչափահաս երեխաներ նային, եւ դա կարող է այդ անչափահաս երեխաների համար լինի իրենց պահելու նորմ, իրենց պահելաձև, այսինքն իրանք որոշել, որ եթե մեծ ձյաձա ծոցաները ասում են, դատախազ Լիանայա չի իրեմ ինչ Մարկոսյանը, վերջը, դրանք գտնում են, որ դա իրավաչափ է, Արտուր Դավթյանները գտնում են իրավաչափ է, ուրեմն սա նորմալ վարվելակերպի նորմեր է, եւ սրանով մենք գնալով զարգացնում ենք այդ ատելության խոսքը, որը գոյություն ունի մեր ատելության խոսքը թավշյա ատելության խոսքը, սենց ատելության խոսք երբևէ չի եղել, որտեղ մարդիկ ինչ-որ բանից վախեցել են, եւ ինչ եմ ասում, այս ամենաթողությունը վտանգավոր է, որտեղ նայեք, այս 40 ամենամի ժամվա ընթացքում մենք անդրադարձանք հատուկ քննչական ծառայությանը, որտեղ փաստացի օրենքը չի գործում, մարդիկ որոշել են, որ իրենք կարան անեն ամենաթողությունն է մեր հաշվին, եւ հիմա ինձ նեղորդ իմ հաշվին է, եթե գնան Վրաստանի հաշվին անեն, ինչ ուզում է թող անեն, եկանք քրեակատարողական հիմնարկ, ուր մարդ են սպանում էլի դրսից փող ստանալով, իդեպ մի հատ էլ առաջարկ ունեմ այդ արդարադատության նախարար Բադասյանին, ոնց որ ինքը ասում է դատավորների աշխատավարձը բարձրացնենք, որ կաշառք չվերցնենք, քրեակատարողական ծառայության աշխատողների աշխատավարձն էլ բարձրացա տղա ջան, որ թմրանյութ չտանեն ընդեղ, որ հեռախոսներ չտանեն ընդեղ, որ մարդասպանության պատվերներ չվերցնեն, որ գիշերը 11:30 խցից դուրս մարդ չհանեն, բայց էլ, այսինքն հիմա դուրս է գալիս, մենք սրանցի փող տանք, որ սրանք գողու բան չլնեն, այդ գողու եսի մինչնը գոզ եմ դրել այդ գիբրիդի անում, որտեղ դրանցից գոզաուտ է գալիս։ Հիմա դուք պատկացեցիք անցանք հատուկ քննչական ծառայություն, քրեակատարողական հիմնարկ ծառայություն, փաստերով ենք ասում, սահման ամենակարևորը, երկրի սահման, ազգային անվտանգության ծառայություն, բարձ ասում եմ, այսինչ օրը, այսինչ մարտը սարերով, սահմանը անցել է, ԱԱՑ, ԱՈ չկան իրանք, դրանց անցանք ոստիկանություն, որը դարձել է դատախազության կամակատարը, պատե անպատե գնում մարդկանց դուռը տուկ-տուկ է տալին, ես չանեն գնանք իրաց դռները գիշերներով տուկ-տուկ տալ։ Հիմա դուք նայում եք եւ բնականաբար բոլորի պսակը դատախազություն։ Դատախազ, որը հրահանգները արձակում։ Դատախազ, որը գալիս է դատական նիստի մի հատ ենոքյան կար այս գործը։ Դուք պատկերացնում եք զենքը վրան մտնում է դատական նիստերի դալիճ։ Այսինքն հիմա մենք կարող ենք, որ ասում եմ մեր գործ թողած ամբողջ օր իրանց գործով զբաղվենք։ Եթե այսօր Ենոքյանը մտել է դատարանի նիստերի դալիճ զենքով, ես վստահ չեմ, որ իր փսիխիկան ստաբիլ է, որ ինքը չի կարա կրակի։ Եվ բացի դրանից, այսինքն ես անզեն մարդ եմ, ես ինչ ճնշված եմ զգում, երբ իմ դիմացի մարդը զենքով է մտնում եւ օրենք է խախտում։ Հիմա եթե դատախազությունը օրենք է խախտում եւ առ այսօր դա մնաց անպատասխան։ Հիմա ես պարզ օրինակներով ցույց տվեցի։ Մենք եւ դատարանների մասին խոսացինք, հա, փողով մարդ ազատող մանավանդ վերաքննիչ դատարանի մասին մենք մոտորերս մի հաղորդում կանենք, շատ հետաքրքիր մանրամասներ այնտեղ կներկայացնեմ վերաքննիչ դատարանի մի դատավորի մասին, թե ինչով է ինքը ընդհանուր զբաղված, ոչ թե դատարանում, այլ դատարանից դուրս եւ փաստերով կներկայացնեմ։ Հիմա այս է մեր իրավապահ համակարգը։ Վաղը որ մենք խնդիր ունենանք, մենք չենք գնալու դիմենք դեսպանատուն, մենք չենք գնալու դիմենք պոլիկլինիկա, մենք սրանց պետք է դիմենք։ ԱԱԾ, դատախազություն, ոստիկանություն, քննչական կոմիտե, ընդեղ էլ չեմ խոսում քննիչների որակը, ՀԿՑ-ի քննիչների որակը բավականին բարձր է, եթե քննչական կոմիտեի քննիչներին հիմա անդրադառնամ, լացելու։ Մենակ 3 հատ մենք հիմա կարգապահական վարույթի վերաբերյալ եւ բողոք ունենք ԲԴԽ եւ դատարանավորների կարգապահական ընդհանուր ժողով հղված, որը
էլի կուլա տվել բդխն մնացել է անպատասխան։ Հիմա Մարի ջան, այս է մեր ունեցած դատա իրավական համակարգ կոչվող թյուրիմացությունը։ Հիմա որ վաղը իմ մեքենան են վնասում, ես չեմ բացառում, որ վաղը մեքենան որ խոտտամ կարող է օդ թռնել։ Հիմա ում պետք է ես գնամ դիմեմ։ Ում։ Ինձ մի բան ասեք, հիմա այս եկել եմ ստեք տաքսիով եմ նստել, այդ պակրշկա ծակող ճղողները կարան դրել առնեն կամ Վելեսի օֆիսի դուռը ասենք հիմա ծակեն թող գա։ Հիմա ում դիմենք մենք։ Դուք որ ասում եք ինչա սա բերելու։ Սա գիտեք ինչա բերելու։ Սա բերելու է մեկ այլ անարխիա, որտեղ Նյուտոնի օրենքը ֆիզիկայի որևէ մեկը չի չեղարկել։ Ինչ ուժով բրդում ես, այն ուժով հակազդեցություն ես ստանում։ Հիմա եթե մարդիկ տեսնում են որ ոստիկանություն չունենք, դատախազություն չունենք, ոչ թե չունենք, հանցագործ են այս մարդիկ։ Այո, ես ասում եմ հանցագործ են, թող կանչեն պատասխան տամ, ինչի են հանցագործ։ Հանցագործ են, որտեղ խուլիգաններ են պահում, որտեղ կիլերներ են բաց թողում, որովհետև այսօր իրավապահ համակարգը սպանությունների պատվեր է տալիս, որովհետև սահմանները չեն փակում, որովհետև խտրական արդարադատություն կա։ Տանում են Քոչարյանին Իզմիրլյան կենտրոն, այսօր քրեակատարողական հիմնարկներում բազմաթիվ մարդիկ կան, որ ավելի լուրջ առողջական խնդիրներ ունեն շաքարային դիաբետ, ունեն բարձր ճնշում, թիրախային խմբում են, ինչի 60-ից բարձր մենակ ինքն էր, բայց մի հատ հարցում արեք Գոյունյանին, ասեք 60-ից բարձր, քանի կալանավոր կա։ Ես էլ դատապարտյալներին չեմ ասում։ Այդ կալանավորներին մեր չի բերել, հիմա ես ուզում եմ հասկանամ։ Բայց արդարադատության նախարարը օրեր առաջ կանգնել լուրջ դեմքով ասում էր, այսօր ամենաապահով տեղը քրեակատարողական հիմնարկն է։ Բա որ դա համ դու գնա այնտեղ, համ է Քոչարյանը վեկա գնա այնտեղ, եթե տես ապահով է։ Գիտեք ինչ, այսինքն մենք այսօր իրավապահ համակարգ ասելու ես նույնիսկ մտցնում եմ քրեակատարողական ծառայություն, որտեղին կտանք ես մենակ մի գործի շրջանակներում, կես գործի շրջանակներում պատմեմ թե այստեղ ինչ է կատարում, դատախազը զենքով մտնում է, այն մի դատախազը, որի դրա լիազորությունը չունի, կարգադրություն է տալի, ասում է գնա մարդ ձերբակալ, բայց եթե դու մարդ կարող ես կարգադրություն տաս մարդ ձերբակալ, բայց դատարանը ինչ են կանում, Մարի ջան, հենա թող ինքը իր կաբինետում նստի, Արտուր Դավթյանը քսիրը ղրկի, թե ինքը ինչ անի։ Ինքն է մատ պուջուրի կարա Իրաստանից մատ չագուջ բերի, պուջուր։ Սես չագուջը խփի մի հատ մեխի ու զանգիստերներ իրա սոտվով ասի սրան բռնեք, նրան բռնեք։ Ամենաթողություն էլ ինչ ձև է լինում, Մարի, մի հատ Փաստորեն, եթե ինքնաբուխ նրան, որ ժողովուրդը ոտի ակա։ Մարինա, փաստորեն, եթե ամփոփենք այս բոլոր խնդիրների մասին մեկ հաղորդման շրջանակներում իհարկե չենք կարող ներկայացնել եւ խոսել քննարկել։ Մենք ըստ երևույթին արդեն փոքրիկ հաղորդումներ կանենք առանձին դեպքերի հետ կապված, բայց եթե ամփոփենք եւս մեկ անգամ 2 տարի շարունակ ասել եք եւ 2 տարի անց եւս մեկ անգամ փաստում եք, որ իրավական համակարգում ամենաթողություն է եւ այդ ամենաթողությունը լի է բավականին վտանգներով եւ այսօր ինչպես դուք եք ստանում սպառնալիքներ եւ ինքներդ պաշտպանված չեք զգում այս հայրենիքում, ձեզ նման նաեւ բազում սովորական քաղաքացիներ։ Իրագործումն եմ տեսնում, իսկ ես Լ Մարկոսյանն է, ինչ է, այս չգիտեմ, սա ով է, գրել է, իրան դեռ ոչինչ ման չեն արթում, վատա սա, բա որ իրան անեն հանգարց, այսինքն հիմա ինչի են դրդում ինձ եւ ինպես քաղաքացին, ես իրավապաշտպան եմ, ես գտնում եմ, որ election AM-ով սկսած, ամեն քաղաքացու պաշտպանն եմ, ես եթե ես ընտրել եմ իրավապաշտպան լինելը, ամեն քաղաքացու շահերի ներառյալ ինձ, ձեզ բոլորին, անկախ նրանց քրեակատարողականում են հիմնարկում են, գյուղում են, դուրսն են։ Բայց հիմա ո՞նց ենք ապրելու։ Հիմա ինչ ոտի կանգնենք բոլորս։ Թե ասենք մենք էլ հարկ չենք տալի, որ այս պղծերին չպահեք դուք։ Մարի ջան, սա շատ լուրջ խնդիր է, այո, մի հաղորդման մեջ հնարավոր չի։ Եվ իրականում ես այսօր շատ լուրջ ցավ եմ ապրում, որովհետև ես տեսնում եմ, որ շատ մարդիկ իրենց տեղում չեն։ Ինչպես ժամանակին Օսիպյանի Վանեցյանի մասին ես ասել եմ, ամենաառաջին ու ոչ մեկ հանգարց հետս մրցոցի չկպնի, որտեղ պետք է ասեմ մի հատ գրավոր բան բերեք ցույց տվեք, ձեր կուխնյայում կարող է տազարած սեղանի տակ խոսացել եք։ Ես հիմա ասում եմ, այսօր արդարադատության նախարար, քրեակատարողական ծառայության պետ, այն ինչա, դե դատախազի մասին ընդհանրապես խոսալու չկա։ Եվ ոստիկանապետ իրանք իրանց տեղում չեն։
Ես ոստիկանապետին ես խղճում եմ, որովհետև ինքը գնում է դատախազության սադրանքներին, բայց վաղ ինքն է պատասխան տալու։ Եվ այս ամենը ես այսօր բարձրաձայնում եմ, որ եթե վաղը մենք որոշակի ակցիաներ անենք, մարդիկ հասկանան ինչի ենք անում։ Ոչ թե մի հոգու համար ենք անում, այլ անում ենք, որ վաղ իրաց երեխեքը պաշտպանված լինեն։ Մարինա, շնորհակալություն եմ հայտնում ձեզ այս հաղորդման համար, խոստանանք, որ ամեն դեպքի հետ կապված գուցե արդեն մանրամասն մենք հաղորդումներ կկազմակերպենք մեզ դիտորդների եւ լսողների համար։ Այսօր այսքանով ավարտենք, թե չէ թեմաները բավականին շատ է, մեկից մյուսին ենք անցնում, ավելի լավ է տպավորիչ լինելու համար առանձին հաղորդումներ կկազմակերպենք։ Արագուլի է զարգանում։ Մենք արդեն խոստանում ենք հանդիպել եւ կազմակերպել հաղորդումներ, իսկ մեզ դիտողներին եւ լսողներին հիշեցնեմ, որ Նոյան Տապանի հյուրներ այսօր Վելես իրավապաշտպան կազմակերպության նախագահ իրավապաշտպան Մարինա Պողոսյանը։